Տարեսկզբին Սիրիա մեկնած հայ մասնագետներով համալրված մարդասիրական առաջին խումբը ավարտել է առաքելությունն ու վերադարձել։ Նրանց փոխարինել է հաջորդը, որն արդեն այնտեղ է եւ շարունակում է օգնություն ցուցաբերել եղբայրական ժողովրդին։ Միանգամից որոշեցի, որ անպայման ես պիտի առաքելությունը անեմ Սիրիայում։ Ես երեխաներին շատ եմ սիրում։ Հայաստանն էլ է եղել պատերազմող երկիր, պատճառը դա էր։ Ես մեկնեցի միանգամից, որոշեցի եւ մեկնեցի։ Բուժօգնություն սա հայկական խմբի հիմնական ուղղություններից մեկն է։ Հայ մասնագետներն ընդունում են առողջական խնդիրներ ունեցող երեխաներին, մեծահասակներին ու հետազոտում բուժում։ Բազմաթիվ երեխաներ են այս ամիսներին բուժօգնություն ստացել։ Աշխատելը օգնություն ցույց տալը համ հպարտություն է, համ մեծ պատիվ, եւ իհարկե հաճելի է, որ կարողանում ենք ինչ-որ բանով օգտակար լինենք ազգաբնակչությանը, նամանավանդ երեխաներին։ Հայ բժիշկներն այսօր էլ շարունակում են հետազոտությունները, հերթը չի նվազում, բայց ոչ ոքի չեն մերժում։ Մարդասիրական խմբի բժիշկներն այս ընթացքում վիրաբուժական օգնություն են ցուցաբերել 400 հիվանդի, թերապևտիկ բուժօգնություն է ստացել 800-ից ավելի քաղաքացի, իրականացվել է կլինիկալ լաբորատոր մոտ 1400 հետազոտություն։ Կանազերծում այս ուղղությամբ նույնպես հայ մասնագետներն ահռելի աշխատանք են իրականացրել, անվտանգ են դարձրել ականապատ տարածքներ։ Տեխնիկական հետազոտությունների եւ մաքրման աշխատանքների ընթացքում 33400 քառակուսի մետր տարածք են ականազերծել։ Առաքելությունը շարունակվում է Սիրիա մեկնած նոր խմբի սակրավորներն անհրաժեշտ սարքերով եւ միջոցներով զննում են վտանգավոր համարվող տարածքներն ու հեռացնում ականները։ Եվ հումանիտար օգնություն Հայաստանից մեկնող խումբն իր հետ մշտապես նվերներով է մեկնում Հալեբ, որոնք միջոցառումների եւ հանդիպումների ժամանակ փոխանցում են եղբայրական ժողովրդին, օգնության կարիք ունեցող ընտանիքներին ու հատկապես գնդակոծված բնակավայրերի փոքրիկ բնակիչներին։ Իմ և մշակույթի կենտրոնի անունից շնորհակալ եմ Հայաստանի Հանրապետությանն ու հայ ժողովրդին, որ կանեցի մեր թիկունքին և օգնության հասան այսօր հասական պահերին։ Վստահաբար մեր երեխաները մեծ բավականություն զգացին այս ջերմությունից։ Հայկական խումբն իր առաքելության ընթացքում մշտապես հանդիպում է նաև Հալեպի տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարների, կրթական մշակութային օջախների ղեկավարների, հայ համայնքի հետ, ցուցաբերելով անհրաժեշտ օժանդակություն ճիշտ պահին և ճիշտ տեղում։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տեր-Աստվածատրյան, Զինուշ